Մարդիկ կան, որ ճանաչում են, բայց չեն ուզում ասեն, որտեղից են ճանաչում։ Համ ճանաչել է, համ մոտիկացել, բայց ուզում է դու ասես, դեմքը ծանոթ է, ախպեր։ Դե ես հիմնականում ասում եմ տենց, հա, դե փոքր քաղաք է, հնարավոր է տեսած լինենք, հա։ Չկպավ էլի իր սցենարով, ուրիշ կողմից է գալի։ Կարող է դերասանես, ասեմ, հա, հա, որտե՞ր, հա, արա լավ էլի ախպեր։ Կարող է ռեզյումես ներկայացնեմ։ Գիտեք, 2001 թվականին ինձ նկարահանում եմ, այդպես տարբեր մարդ կա, ասենք մոտենում է, խոսում է երկու բառ, օ ջան, բարև, ասես, բարև, ոնց ես, լավ է, նայում ենք, հետևում ենք, ասում եմ, շնորհակալություն, բայց հանկարծ այդ բաներիդ մեջ չասես, ախպեր։ Ասեմ, ինչ եղավ, եղբայր, ինչ պատահ։ Հանկարծ այդ հումորների մեջ չասես, որ ես քեզ, ասեմ, ինչ է պատահել, ինչ ասեմ։ Չասես էլի, որ եկա քեզ ասի, հովո ջան, ասեմ, ինչ գնամ, ասեմ, մեկը մոտեցավ, հովո ջան, բարև, ոնց ես, հա, դուք էլ, արա, պատկերացնում եք։ Ռուսաստանում բնակվող սիրելի հանդիսատես, վերջապես ռետրո ստենդափը գալիս է ձեզ մոտ։ Հոկտեմբերի 1՝ Սանկտ Պետերբուրգ, հոկտեմբերի 2՝ Մոսկվա, հոկտեմբերի 6՝ Ռոստով, հոկտեմբերի 9՝ Կրասնոդար, հոկտեմբերի 12՝ Սոչի։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը հետևյալ հեռախոսահամարով։ Սիրով կսպասեմ ձեզ ձեր քաղաքներում։